Նարեկ Բավեյանը։ Աշոտ Ադամյանը։ Արծրուն Հարությունյանը։ Ալեն Սիմոնյանը։ Արսեն Մելիքսեթյանը։ Աբել Աբելյանը։ Լիաննա Թևոսյանը։ Եւ Ալեքսանդրա Սամուելենկոն «Փախուստ» բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմում։ Что случилось? Почему ты позвал меня сюда? Родная, у меня проблемы. Что случилось? Ты помнишь эти документы, которые я рассказал тебе? Да, ты обрадовался, когда их прислали. А сейчас мне грустно. Их украли с моего сейфа. А кто? Не знаю. А кто имел доступ к твоему сейфу? Доступ никто не имел. Доступ только у меня. И только? И только у меня, но там, не знаю. Надо искать среди близких. У меня к тебе просьба. Говори, постараюсь помочь. Ну, я хочу, чтобы ты помогла мне. У меня есть шофер Арташ. Знаешь ты его? Ну, да, видела несколько раз. Ну, если я тебе попросил, чтобы ты с ним ласково так напоил. То есть ты просишь, чтобы я с ним... Ну, Саша, я же люблю тебя. Ладно, чем смогу, помогу. Ты узнай, есть он к этому делу отношение, да, если можно. Хорошо, я постараюсь тебе помочь. Постарайся, да? Я... Ну, давай, пока. Вот такие дела, он подозревает тебя в этом деле. Я знаю. И что будем делать? Пока не знаю. Но надо использовать эту удачу против него. Какую информацию? Как какую? Он же меня попросил о всем узнать про тебя. А если он подослал кого-то другого? Я же не дешево воровал кассу. Милый, ты не знаешь, что умеют умелые девушки. И что будем делать? У меня есть идея. Говори. Նայեք, значит, надо сказать Сетракичу, что якобы Саша, ну, ласково, там, не знаю, как обманул, узнал, что Карен взял у тебя ключи на несколько часов, потом Карен вернул и попросил никому об этом не говорить. Понятно? Он не поверит. Мне нравится. А вот мне поверят. Я за. Будем действовать. Давайте, давай, не теряем времени, идем работать. Пошли. Վազք մտածենք, որ այդ գործիքների համար մի հատ ապահով տեղ գտնենք։ Նո, ես էլ այդ մտածում, բայց որտեղ էլ կշչի դրան։ Այդտեղ ոնց շոգում եմ, հենց այդ պադվալում Տրուբեկի ատցեկը ամենալավ տեղն է։ Նո, ճիշտ ես ասում։ Այս գիշերը հենց կպահենք։ Գիշերը կիջնենք կպահենք, ամեն մի քիչ կաշխատենք, ախպերս։ Աբը պրոֆեսորին չսպասենք, հա։ Չէ, ապը։ Էլենա ասաց պրոֆեսորը հələ մի ամիս են դե առնելու։ Մի ամսում մենք ահագին բան կարանք անենք, ապա ահագին առաջ կգնանք։ Համ էլ թեկուզ հետ էլ գա, խելքս չի գտնում, թե կարան այլ հետներս աշխատի, որտեվ սիրտը չի դիմանա այդ մարդը։ Նո, այդ էլ կա։ Ախ, մեջ չզանգեն աղջկան։ Կարող է հասանելի լինեն։ Ես փորձեմ։ Բայց կտաս ես խոսեմ։ Կտամ բաբնիկ։ Ալո։ Ալո, Մարինե։ Բարև ձեզ։ Գիտեք ով է ձեզ անհանգստացնում։ Հիշում եք, ես խոստացել էի ձեզ, որ կտեղեկացնեմ ձեր հայրիկի մասին։ Հա, հա, ինքը հիվանդանոցում է։ Չէ, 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 ձեզ չեն թողնի, այդ հատուկ հիվանդանոց է։ Բայց դուք մի անհանգստացեք, ինչ լինի, ես ձեզ տեղյակ կպահեմ։ Հիմա ասում են ոչինչ, հա, բժիշկները ասում են հենց լավանա կբերեն տուն, այսինքն ստեղ։ Հա, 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 անհոգ եղեք, խնդրեմ ինչի համար։ Լավ, լավ եղեք, Ստեսություն, ստեսություն։ Ինչ ես խնդում։ Ախ, շատ խնդալ է, որ դու կիրթ զրուցել ա, լավ, լավ, մտածի տեսոր որտեղ ենք քնելու։ Պոլին որտեղ։ Սաղ տեղներ հիմա էլ պիտի տարրականների հետ քնենք։ Դե հիմա էդ է։ Լավ, հեչ քնենք։ Եվո ախպեր։ Յա։ Ահո, այս ինչ արքայական կյանք ա, ախպեր։ Այս ինչ էր արում։ Է, ախպեր, ամեն անգամ որ սկան գրև ստանանք, էլ ստեից ոչ մեկս չի ուզի դուրս գա։ Արա, քեզ թվում ա, թե դու որ ստից դուրս եկալ, երկար ես մնալու ազատության մեջ, էլի։ Էդ էլ ես ճիշտ ասում, գիտես։ Լավ, էլ այդ չէ։ Բան եմ ուզում հարցնել, ախպեր։ Մի հատ ասեն, լակոտներից ինչ կա, չկա։ Այ ախպեր, ուզեն չուզեն գետնին են քնելու։ Հա, լավ, ախպեր, բայց այդ հեչ, ախպեր, ես դրանց գլխին դու տես ինչ օրին եմ սարքելու։ Դրանց արունը խմելու եմ, ախպեր։ Եղո, ախպեր։ Հա։ Էս էլի փայլուն մտքեր ունես, հա։ Փայլուն մտքեր, հա, բա ոնց, բա ոնց։ Դու չես մոռացել, չէ՞, այդ Արթուր ինչ հոդվածով ա եկել ստեղ։ Վայ, ոնց կարելի է մոռանալ, քաղցր հոդվածն այ, ախպեր։ Այս մի քանի վախտ անցնի, Գև ջան։ Ես դրանց առանձին, առանձին պիտի բռնեմ։ Բոլորովս կմասնակցենք խրախճանքին։ Խրախճանքին։ Լսա, խրախճանք։ Լսի, բայց այն ճտի հարցն ինչ ենք անելու։ Հարակի, բայց ախպոր պես արա, լսի, դու ինչ ես եթում գալիս, արա, հա, ճուտ, ճուտ, արա, ինչ ես ուզում այդ ճտից, ախպեր, ես քեզ մի անգամ արդեն ասել եմ, ախպեր, որ այդ ճտի վիճակը ամենավատն ա լինելու։ Հա, որ։ Ախպեր, ամեն ինքը մեզ շատ ա պետք, ինքը լավ խոսք ա տանում բերում։ Դե ոնց կասես, ցավը տանեմ։ Հələ բեր, հələ բեր, տնանք, այ, այ, տնանք, ինչ ենք անում։ Բեր, ախպեր, ջան, ջան, հրաշք, հրաշք, դե բեր, բեր մի կտոր բան ուտենք, ախպեր, ես նոր անցնենք առավոտ։ Հասկացա, բաց։ Մատանիկավորի կողմից։ Ինչ կա։ Այսօր դնեմ հարս։ Ստեղ դեր միտեղ։ Բայց ինչի ես մենակ, Արտուրը սուր է։ Զանգին կանչին գործի գնաց։ Ֆելի, ամբողջ օրը կանչում են գործի իրան էլ։ Հարո Տերես։ Հա, բա ինչ եմ անում, օրական ընդամենը մի ժամ եմ տեսնում, չեմ կարող ուտի։ Հեսա կուսակվես, դեռ չես կարող դե ախմախին։ Բաս ինչի ես տենց ասում, ինչի ախմախ։ Որ ախմախ չլիներ, հաստատ սենց սուն աղջկա սենց թագուհու տունը չէր թողի ցավտանը։ Դե չէ կուսակվեր, հիմա որ փախցնեն քեզ ինչ անելու։ Դե համ չասեցիր, ինձ ով պետքա փախցնի, որ։ Օրինակ ես։ Դե լավ, հա, վերջացրու։ Ինձ փախցնելու փոխարեն ավելի լավ է խելքդ գլուխդ հավաք։ Հիմա նորմալ աղջիկ դի իրան եմ փոխ։ Չկա։ Ոնց չկա։ Հենց տենց։ Սաթիկը ինչ բան։ Աղջիկա։ Սաթիկը լավն է, ու մնացածներն են լավը, շատ կան, բայց հաստատ չափ չկան։ Դե լավ, հերիք ներվելս, տես, ես շատ գործ ունեմ։ Հա։ Բայց այդ կապը։ Չէ, չէ, արի դու գնա։ Ես շատ գործ ունեմ անելու։ Զանգել տեղ ունեի ես։ Գնա, գնա։ Սոն ջան։ Փախցնեի քեզ էլի։ Մի հատ տուր էլի նույնը ծափը։ Համ դու սաղ կլներ, ամեն գեներս չէին թե այդ անտերնոցը։ Չնայած այդ ժամանակ իմ մեջ չեն լինում։ Կենացդ կյանքս։ Սաղջագի, չէ՞ ինչ պետք է անեք։ Հա, տակ ջան։ Ապա նրանց կջարդեք, վրան մի հատ սաղ տեղ չթողեք, այդ լրում սաղ թողեք։ Բայց բան ա պետք ապրում ինձ։ Արեսի պայի մոտը քաշես գլխին ապե։ Ուրեմն որ չջոգի էլի, ովա քֆուր մֆուր հանգարց բարձր չանեք ապե, չիմանամ ինքը։ Ախպեր, բա շենքավորները կարող է շուտով անել։ Ալը շենքավորները քաքլան արա լեզուները ոռները փոխած ման են գալի, էլի չգիտեմ։ Չնայած էդ էլ ես ճիշտ ասում։ Այն նայեք ալը թարիֆը։ Ախպեր, բան չի, բան մի արեք չջոգի, էլի։ Հանկարծ զեն չհանեք խփելուց։ Իֆ լավ է, կայֆ, գործերը լավ է, ջոգիր։ Ոնց որ քեֆը լավ է։ Այսա քեֆ ցույց կտանք, ապե, դզենք սա, քարազույի գցենք։ Բարև ձեզ։ Բարև, Էլեն։ Ո՞նց եք։ Ես լավ եմ, դու ո՞նց ես։ Ես միշտ լավ եմ։ Ուրեմն ասում ես ինձ թունավոր եք, հա։ Հաստատ չեմ կարող ասել, բայց ձեր արյան մեջ Հա, արյան մեջ այդ թույնը, որ հենց այնց իրա ոտով չեք մտավ իմ արյան մեջ, չէ՞։ Դե ես ինչ ասեմ, արդեն հասկանում եք։ Հասկանում եմ, ոնց։ Գիտեք ով է հեղինակը։ Ու լռում եք։ Չեք ուզում պատժել։ Էլեն ջան, ես որ իմ ոտը ուրիշի վրա չեմ թողնում, չէ՞։ Հասկանում եմ, բայց մինչև ե՞րբ պետք է այդպես շարունակեք։ Մինչև վերջ։ Որևէ բան փոխելը արդեն ուշ է, Էլեն ջան։ Երբեք էլ ուշ չի ոչինչ փոխել։ Դուք ընտանիք ունեք, թոռնիկներ, գոնե հանուն նրանց ապրեք։ Այ, հենց հանուն նրանց էլ չեմ կարող փոխել, Էլեն ջան։ Լավ, ես հեչ դու են ասա, Արտուրի հետ գործերդ ոնց են։ Ոչինչ։ Լավ կլինի, մի մտածի։ Ինչը լավ կլինի։ Արդեն չգիտեմ ինքս ինչ եմ անում։ Արտուրը լավ տղա է, Էլեն։ Եթե տենց չլիներ, չէի թողի, ոչ քո կողմը նայեր, ոչ էլ անունդ տար։ Գիտեմ։ Դե լավ։ Ձեզ երևի դուրս կգրեն մի երկու օրից, հետո կգաք իմ մոտ կպառկեք մի երկու օր ու արդեն կտեղափոխեն ձեզ մոտ։ Ձեզ մոտ, ձեր այդ չեմ ուզում ասել ուր։ Լավ մնացեք։ Ես լավ նայ։ Դուք էլ։ Էս սենց թողնել չի լինի, դու դրանց քթներից հանվի էսի։ 100% ապե։ Հոգեբանական մառալնի մոմենտով էլ նույն բանը իրանք։ Նռալու են ապեն, ապրես ես 45 ֆիլմ եմ գլխին բերում, դու սպասենք, իրենք պատասխան են տալու մի այլ կարգ։ Ինչ ես զգացի 100 անգամ իրանք ավելի։ Բայց հասկանում ես, չէ՞ որ ամեն ինչը պիտի պատրաստ լինենք։ Որ ախպեր, ես եթե պատերազմ են ուզում, այդ պատերազմը ես կընդունեմ, պատերազմ գլխներին կբերեմ, իրանք չեն ջոկին, 100%։ Մենք որոշումը ընդունված է։ Եթե մինչև էս Միաձայն։ Եթե ես մինչև այսօր չէի կասկածում ես քան հիմա 1048,000% էլ չեմ կասկածում, որ իրանք են եկել։ Նա հանգստաց Սաշայի ասացի մոմենտով։ Ապե Սաշային պետք է ասել պատրաստ եմ, թե գործի անցնել, ես երեխան եմ։ Ասես մեկ էլ ներսի որ եկար, էլի ախպերս։ Նատուրի ահավոր է, տեսնում։ Արդ ջան, ունեմ չունեմ քեզ ունեմ։ Դու ես մնացել, որ քեզ է կորցնեմ, ում եմ ես պետք вообще։ Ձեն հա։ Չեմ ուզում։ Լավ չես զգում, պետք է տնից դուրս չգայիր։ Էսի հələ։ Ուզում եմ տղեքին ասեմ, որ Կարենն ա եղել։ Արժի որ։ Ապեր ավելի լավ է ասենք, որտեվ եթե չասենք, ասենք ուրիշ տեղից իմանան կամ իրանք բան անեն, տենց սիրուն չի էլի, որ մենք իմանանք ու իրանց չասենք։ Ամեն ինձ թվում է իրանց տենց ավելի հեշտ կլինի, էլի։ Որ տենան որ ինչ-որ բան անում ենք, տենց չի որ անգործ նստած ենք, բան չենք անում։ Բա իմ մոմենտ է։ Քո մոմենտի հետ կապված բան չեմ ասի ու ասեմ քեզ քո համար չէ, որ բան չեմ ասի։ Բան չեմ ասի, որովհետև իրանց առանց էդ է դժվար է, հələ մի հատ էլ իմանան, որ տենց բան ա եղել, չարժի։ Հենց որ գտնում եմ ճիշտ է ասելն է, էլի։ Ասես դու գիտես, ոնց գտնում ես ճիշտ է, նենց էլ արա։ Ոնց գտնում ես ճիշտ է, նենց էլ արա։ Արի սենց անենք, դու գնա տուն մի քիչ հանգստացի, ես բան կանեմ, իրիկուն Ապեր գամ, չեմ կարող տուն հանգստամ, այդ 4 պատ ուժը կլաուստրոֆոբիան ընկերս ա դառը ուժը, ընկերությունը մետ է անում։ Լավն էր կլաուստրոֆոբիան ընկերս ա դառը։ Ամենայն դեպս քեզ հանգստանալ ա պետք։ Ես գնամ իրիկունը կերևամ, կշփվենք էլի։ Хорошо, ախպեր։ Լավ է, լավ է։ Ինչ արնելու, գնամ։ Բան կանենք, սպաս։ Յա։ Տղերք, էս ինչ օրն եք ընկել։ Բա։ Քեզի բա։ Безобразие какое-то. Էս ֆակտիկի գիշերը պոլն եք, հա, քնելու։ Հա, ֆակտիկի, հա։ Ինչի ուրիշ առաջարկներ ունես։ Ունեմ։ Բա չի գիտեմ ոնց ասեմ։ Այ մարդ, փողդ ասա, ինչքան ա պետք որ կռավատ բերես։ Էդ само собой, փողը, փողը։ Բայց Սա քո խոսա մորթիր։ Պետք է եղուն չիմանա այդ մասին։ Վախենում ես։ Է դուք չեք վախենում։ Կամ վախցողի նման ենք։ Вообще-то չէ։ Լավ տղեկ եք երևում։ Համա Դու քո մասին մտածի, էլի քա խոսաս։ Հա, մեկ է մեր կռավատի մասին մեկ-մեկ Հա, էլի։ Եղա, ֆարը ստեղ կլինի։ Տեսեք ամեն ասեք։ Գնա, գնա։ Վաղը կռավատը ստելնի։ Փող եք մնաք։ Փողը տե կլինի։ Հարց չկա։ Ախկոտ գյադա։ Դու ջոգիր չէ, ինչ պիտի անենք։ Ինչ։ Այդ կռավատները որ արդեն ստելնի, Եղոն պիտի իմանա ով է մեզ օգնել։ Դրա իմաստը որն ա։ Լսի, ախպերս։ Իմաստը այն ա, որ Եղոն իր մարդկանց հանդեպ մանրից պիտի վստահությունը կորցնի։ Էլի։ Աչի։ Ես կասեի լավ ա։ Լավ։ Նստիր։ Ոնց ես։ Լավ, մերսի, դուք։ Մենք էլ ենք ոնց։ Տեսար Քերոբին։ Ոնց էր։ Արդեն լավ ա, մի երկու օրից կբերեմ։ Վախենում եմ ուշ լինի իրեն։ Ինչի համար ուշ լինի։ Որովհետև Քերոբի գնալուց հետո զոնում ամբողջը տակնուվրա են արել այդ կեղտոտ Եղոնը։ Աղջիկից իրիկուն։ Էլի Եղոն։ Լավ, ես ինչ կարող եմ անել։ Չգիտեմ էլ։ Այդ անասունը միշտ տղերքին ա կպնում Արտուրին ու Վազգենին։ Ես էլ ցավոք սրտի ոչինչ չեմ կարողանում անել, որովհետև պետը արդեն կասկածներ ունի, չես աշխատում, քեզ փոխվել ես, նման չես, քեզ մի խոսքով չգիտեմ ինչ անեմ արդեն։ Գլուխս ճակատվել։ Բաս ես ինչ կարող եմ անել։ Էլեն, մինչև Քերոբի գալը Արտուրին ու Վազգենին պետք է տեղափոխենք քո մոտ։ Բայց ոնց տեղափոխենք։ Հենց նրանց չեն կարող բերել ու պառկեցնել Արտուրին ու Վազգենին։ Էլեն, չգիտեմ, մի բան պետք է մտածենք, ես հասկանում եմ դա շատ վտանգավոր է և քեզ համար, և իրանց համար, և նաև ինձ համար։ Բայց պիտի անենք։ Բայց ինչ էլ անենք, պետք է իմանա, չեն կարող ոնց հանկարծակի ինչ էլ Էլեն, օրինել։ Դու խելացի աղջիկ ես, որ ուզենաս կմտածես։ Կարող եմ մտածել, բայց դա շատ վտանգավոր է։ Էլեն, չգիտեմ, մի բան մտածի, բեր իրանց մոտ, տարածի ասա համաճարակ ա, բուժում ա պետք, գրիպ, չես հասկանում ինչ, պետք է բուժեմ, սրսկեմ, հերձեմ վերջի վերջո, մի բան մտածի, Էլեն։ Ես ուզում եմ օգնեմ, բայց չգիտեմ։ Էլեն, նորից եմ կրկնում, որ դու խելացի աղջիկ ես ու ահագին ժամանակ այստեղ աշխատում ես։ Դու չհասկացար, որ ստեղ կամ պետք է ռիսկի դիմես, կամ ձեռքերդ ծալես նստես ու պարզապես մի հարց, եթե կարելի է։ Ինձ պարզապես հետաքրքիր է, թե դու դրանցից որն ես ընտրում։ Ինչի մասին է խոսքը, անպայման կմտածեմ։ Մտածի, ցավդ տանեմ, խնդրում եմ, մտածի։ Իրենց մասին անպայման կմտածեմ։ Շնորհակալ եմ։ Ну как, что решили? Ну, делаем так, как договорились. То есть я говорю Дракичу, что его сын Карен взял ключи от Арташа, и чтобы ему ничего не говорили, да? Правильно. Хорошо, я постараюсь его срочно увидеть сегодня. Как можно это надо сделать, как можно скорее. Ладно, я тогда пойду. Подожди, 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 подожди. До этого у нас здесь еще маленький разговор. О чем же? О нас. Как это о нас? Саш, пойми меня правильно, я не могу понять, что с тобой происходит. Ты стала холодна ко мне. Ты же понимаешь, что, ну, после всего того, что было, ты ведешь себя так, как будто между нами ничего не было. У нас есть дела посерьезнее, Арсен. Забудь. Привет. Привет. Садись. Как дела? Да нормально. Слушай, я сделала все, что ты меня просил. Но я думаю, тебе не понравится это. А что, плохое что-то? Да, плохое. Это не он. А кто же? Он помог тому, кто сделал это, но не он. Ну скажи, да, быстрее, Саша. Это твой сын Карен. Да ты что? Как это может быть? Գժվել Он попросил Арташа ключ от сейфа. Так. А потом его вернул. И сказал, чтобы он тебе не говорил ничего. Да нет, это не ту информацию. Уже не Я то. тебе серьезно говорю, это было так. Я подсыпала зелье к нему в стакан. Он стал петь, как соловей. И все это я сказал, что это Да, вместе всё договорились. Нет, такого не может. Я его убью, я его. Да лучше не Убью, убивай, поговори с ним. А что говорить еще там? Нету уж больше говорить. Убью и все. Нету. Вот так вот. Первое дело закончено. Նարեկ Բավեյանը։ Աշոտ Ադամյանը։ Արծրուն Հարությունյանը։ Ալեն Սիմոնյանը։ Արսեն Մելիքսեթյանը։